Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ ողջունում են բոլորին։ Ժողովուրդ ջան, մենք վերջին տարիներին, 3 տարիներին գյուղատնտեսությունը մեզ համար առաջնահերթություններից մեկն է եղել, և մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացրել գյուղատնտեսության ոլորտում, և դեռ շարունակելու ենք այդ ծրագրերի իրականացումը։ Գյուղատնտեսության ոլորտում մեր ամենակարևոր անելիքը հետևյալն է։ Մենք ուզում ենք գյուղատնտեսությամբ զբաղվելը ի վերջո դադարի չարչարանք լինել։ Դա լինի այնպիսի արդյունավետ աշխատանք, որ ավելի շատ արդյունք ա բերում, ավելի շատ ավտոմատացված ա, մեխանիզացիա ավելի շատ կա։ Դրա համար վերջին տարիներին մենք գյուղատնտեսության ոլորտում 0%-ով 100 միլիարդ դրամի վարկ ենք տվել, 100 միլիարդ դրամի 0%-ով, և այդ ծրագրերը շարունակվում է, և ես ուզում եմ ու ձեր ուշադրությունը հրավիրեմ հատկապես ջերմոցային տնտեսությունների հիմնադրման ծրագրին։ Միջև 15 միլիոն դրամանոց ծրագրով մենք վարկ ենք տալիս, և այդ վարկով ջերմոցային տնտեսություն կառուցելու համար նաև դասընթաց ենք կազմակերպում, որպեսզի մարդիկ տիրապետեն տեխնոլոգիաներին, և երբ որ մարդը կառուցում է, վարկը տալիս ենք 12 ամիս արտոնյալ ժամկետով, այդ 12 ամսվա մեջ մար գումարը մարելու անհրաժեշտություն չկա, կա միայն 10%-ը մարելու անհրաժեշտություն, և կառուցումից հետո ջերմոցային տնտեսության փողի 30%-ը վերադարձնում ենք, այսինքն 15 միլիոնից 4.5 միլիոնը վերադարձնում ենք, եթե մարդը կուզի կտանի իր վարկը կփակի, եթե չի ուզի ներդրում կանի իր տնտեսության մեջ։ Իհարկե այս համակարգի մեջ մի հատ պրոբլեմ կա, և մենք առաջիկայում պետք է մտածենք այդ պրոբլեմը ոնց ենք լուծում։ Մեկը գրավի պրոբլեմն է,
Մեկը, այսպես ասած, սև ցուցակների պրոբլեմն է, որը շատ խանգարում է, որ այս ծրագրերը նորմալ տեմպերով առաջ գնան։ Այստեղ իրականում, ժողովուրդ ջան, շատ նուրբ հարց է, նուրբ հարց է ինչի, որովհետև մենք պիտի հավասարաչափ մտածենք ինչպես մեր գյուղատնտեսության, տնտեսության մյուս ճյուղերի մասին, նույնքան էլ մենք պետք է մտածենք մեր բանկային համակարգի մասին, որպեսզի բանկային համակարգը չփլուզվի։ Որովհետև եթե բանկային համակարգին հանկարծ ինչ-որ մի բան պատահի, ուղղակի մենք վարկա չենք կարող ստանալ ընդհանրապես ոչ մի վարկ, ոչ մի ֆինանսավորում։ Բայց մենք հասկանում ենք նաև, որ այս մեր ծրագրերը իրականություն դարձնելու համար ամենամեծ խոչընդոտը նախկինում վերցրած վարկերի հետ կապված խնդիրներն են, որ ծանրաբեռնված է գյուղացին վարկերով, և երկրորդը գրավների հարցը։ Եվ այստեղ պետք է սենց այսպես Միքայլյանի գործողություն չկա, որ հարցը լուծենք, ասենք, որ պետք է շատ զգուշ ֆինանսական համակարգին չվնասելով առաջին հերթին պետք է փորձենք գտնել լուծումներ, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել, ձեր ուշադրությունն եմ հրավիրում ուրիշ բանի վրա։ 2018 թվականի դրությամբ կար մինչև 2 տարեկան երեխաների խնամքի նպաստ, այսինքն եթե երեխան ծնվում էր աշխատող մայրը, մինչև 2 տարեկան երեխայի 2 տարեկան դառնալը 18,000 դրամ նպաստ էր ստանում ամիսը։ Մենք եկանք, ինչ արեցինք, փոխեցինք այդ համակարգը։ Առաջինը նպաստի դարձրին 25,600 դրամ։ Քիչ է, չէ՞, ժողովուրդ։ Իհարկե քիչ է, բայց մեզ այսօր ասում են, հա, ի՞նչ է, այդ նպաստի չափը բան է կարը, 7,000 դրամով բարձրացրել ենք։ Բայց 7,000 դրամը ձեր նախկինում նշանակած նպաստի 40%-ն է։ Այսինքն, ինչքան ցածր է եղել նախկինում, որ 40%-ով ավելացնում ենք, էլի ցածր է։ Հիմա, բայց մենք ինչ արինք, մենք ասցինք, որ այդ նպաստը աշխատող մայրերի համար դարձնում ենք 53,000 դրամ։ Իսկ գյուղական համայնքներում աշխատող մայրերի համար դարձնում ենք 53,000 դրամ։ Դա արդեն եղել է, տեղակ չեք դուք դրանից, թե ինչ լավ է, բայց գյուղական բնակավայրերում նույնիսկ չաշխատող մայրերը 26,500 դրամ այդ նպաստը ստանում են։ Եվ սա մենք ինչի համար ենք անում ենք, որպեսզի մեր երիտասարդ ընտանիքների հոգսը թեթևացնենք։ Բայց մենք համարում ենք արդյոք, որ մենք երիտասարդ ընտանիքների հոգսը թեթևացրել ենք։ Իմիջայլոց, առաջին երեխայի ծննդյան նպաստը 6 անգամ բարձրացրել ենք, 50,000 դրամից դարձրել ենք 300,000 դրամ, երկրորդ երեխային 150,000 ա եղել, դարձրել ենք կրկնապատիկ։ Բայց հիմա մենք ինչ նոր ծրագիր ենք անում, ժողովուրդ ջան, սիրելի երիտասարդ ամուսիններ, խնդրում եմ ուշադիր, 2022 թվականից ծնված ամեն երրորդ և հաջորդ երեխայի համար մենք 50,000 դրամ ամսական նպաստ կնշանակենք, և այդպես մինչև 4 տարեկան, այսինքն երրորդ երեխան ծնվեց ընտանիքում, այդ նպաստ չի, մենք ճիշտ կլնի ասենք, մենք մեր պետական տուրքն ենք վճարում մեր քաղաքացուն, այդ մենք երեխային ենք տալիս, ծնողին չենք տալիս, այս շատ կարևոր արձանագրում է, երեխային մեր պետական տուրքն ենք տալիս, մեր շնորհակալությունն ենք ասում, որ ինքը ծնվել է և միացել է մեզ, որ մեր երկիրը շենացնի։ 4-րդ երեխան, այս ծրագիրը նախնական կգործի մինչև 2025 թվականը, 4-րդ երեխան ծնվեց, էլի 50,000 դրամ, առնվազն մինչև 4 տարեկանը, 5-րդ երեխան ծնվեց, էլի 50,000 դրամ, առնվազն մինչև 4 տարեկանը, այսինքն 6-րդ երեխան ծնվեց, էլի առնվազն մինչև 4 տարեկանը, էլի 50,000 դրամ, այսինքն հիմա տեսեք, եթե մինչև 2025 թվականը ծնվեց ընտանիքում 3-րդ, 4-րդ, 5-րդ երեխան, 150,000 դրամ այդ երեխաները ամենքը 50,000 դրամ նպաստ են տուրք են ստանալու։ Այստեղ ես ծրագրի մի բարդությունը հետևյալն է,
մի բարդությունը հետևյալն է, որ այն ընտանիքները, ովքեր փարոս համակարգի մեջ են, երեխաների ծննդյան պարագայում ես գումարներ ստանալու պարագայում, փարոս համակարգից դուրս են գալու, բայց գիտեք, ես դա վատ էլ չեմ համարում, որովհետև այդ փարոս համակարգը ինչքան օգուտ է տալիս, ահագին էլ հետը վնաս է տալիս։ Մենք եւ այս ծրագրի մանրամասն դիզայնի վրա մենք պետք է մտածենք։ Եվ մենք հույս ունենք, դուք գիտեք նաեւ, որ ժողովրդագրական ոլորտում մենք ուրիշ ծրագրեր ենք իրականացնում, մարզերում բնակարանի ձեռքբերման, բնակարանի կառուցման հիպոթեկային վարկերը, երրորդ երեխայի ծնվելու դեպքում 500 000-ից մինչև 1 միլիոն դրամ պետությունը հիպոթեկի մայր գումարը վճարում է, հետո ամեն հաջորդ երեխայի համար մայր գումարը վճարում է։ Եվ մենք ինչ ենք ուզում, ուզում ենք մեր երկրում շատ երեխաներ ծնվեն, ուզում ենք մեր երկրում շատ ընտանիքներ ձևավորվեն, այդ ընտանիքների հետագա բարեկեցությունը ապահովելու համար անում ենք գյուղատնտեսության ոլորտի այդ ծրագրերը։ Եվ ես ուզում եմ, որ մենք տրամադրվենք, որ մեր բոլոր բարդությունները և խնդիրները լուծելու մի ձև կա, դա աշխատանքն է։ Մենք նաև հույս ունենք, որ նաև կանայք այս հաջորդ ամենակարևոր ծրագիրը ժողովուրդ, մենք ասել ենք, որ մինչև 2025 թիվը պիտի այդպիսի դեպք չլինի, երբ մայրը ասի, գիտես, ես երեխայիս ուզում եմ տանեմ մանկապարտեզ, մանկապարտեզ չկա, հատկապես գյուղական վայրերում մենք այդ խնդիրը պիտի լուծենք, ինչի, որպեսզի մեր մայրերը, մեր երիտասարդ մայրերը իրանք նաև իրանց ընտանիքների տնտեսական կյանքին և գործունեությանը մասնակցելու, ընտանիքի և երկրի բարեկեցությանը նպաստելու հնարավորություն ունենան։ Եվ ես հույս ունեմ, որ մեր ընտանիքներում, երիտասարդ ընտանիքներում շատ կարևոր է կյանքի պլանավորումը, և այս պլանավորումով մենք առաջ գնանք, այդ վարկերից վերցնեն, աշխատեն, հարստացնեն, հարստանան և հարստացնեն, այս նպատակադրումով ենք մենք ուզում նոր մանդատ ստանալ ձեզնից։ Սա սոցիալ ժողովրդագրական հատվածն է, բայց ժողովուրդ ջան, ես շատ կարևոր եմ համարում նաև քաղաքական հատված այս ընտրությունների։ Մենք հիմա ինչ ենք արել, վերջին 7 ամսում դուք գիտեք, որ շատ դժվար և դաժան իրադարձությունների մեջով ենք անցել մենք, շատ, մենք չեմ թաքցնում, մենք երբեմն եզրին ենք եղել, շատ ծանր եղել մեր վիճակը, ամենա տարբեր պատճառներով, բայց մենք բոլոր ջանքերը գործադրել ենք, որ իշխանությունը պահենք, ինչի, շատերն ասել են, վայ, սրանք լտեսեք ոնց են կարճած աթոռներից, մենք աթոռներից կարճած չենք, մենք ասել ենք, մենք չենք կարա ժողովրդից ստացած իշխանությունը թողենք ամեն պատահածի, մենք ասել ենք ժողովրդից ստացած իշխանությունը կթողնենք, կտանք միայն ժողովրդին։ Եվ մենք այդպես էլ վարվել ենք, ժողովուրդ ջան, այսօր դուք, ես ուզում եմ դուք դա արձանագրեք, այսօր դուք ձեզանից յուրաքանչյուրը Հայաստանում բարձրագույն իշխանությունը, և այն, որ հունիսի 20-ին տեղի են ունենալու ընտրություններ, և դուք որոշում եք կայացրելու, այսպես ասած ժողովրդական լեզվով ասած սովորաբար բաներն են, չէ՞, կներեք այդ կոպիտ ուղղակի, ուզում եմ ժողովրդական լեզվով խոսամ, որ ավելի ուղիղ լինի խոսակցությունը, ժողովրդական տենց խոսքա, չէ՞, մեծամեծ էր, սովորաբար ընդունված ա եղել, որ մեծամեծերն են որոշում ժողովրդի ճակատագիրը, հիմա դուք եք որոշելու այդ մեծամեծերի ճակատագիրը, որովհետև Հայաստանի Հանրապետությունում մի մեծամեծ կա, այդ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, դուք եք մեծամեծը մեր երկրի, և ես ա այսօրվա քաղաքական ամենամեծ իրողությունը, և հետևաբար ես հույս ունեմ, որ նախ դուք անպայման գնալու եք ընտրական տեղամասեր, հունիսի 20-ին հույս ունեմ, որ գնալու եք ընտրական տեղամասեր, ընտրական տեղամասերում հույս ունեմ, որ քվեարկելու եք համար 3 քվեաթերթիկով, այս քվեաթերթիկի վրա գրած է 3 անուն, դե յուրը 3 անուն է գրած, 3 քվեաթերթիկ, Փաշինյան Նիկոլ, Միրզոյան Արարատ, Մակունց Լիլիթ, բայց իրականում ժողովուրդ ջան, այս քվեաթերթիկի վրա ձեզնից յուրաքանչյուրի անունն ա գրած, այս քվեաթերթիկի վրա 3 միլիոն անուն ա գրած, նաև ձեր երեխաների անունն ա գրած, և հետևաբար մենք ասելով գնացեք վերցրեք երրորդ քվեաթերթիկը,
մենք արդեն չենք ասում գնացեք եւ քվեարկեք մեր օգտին, ասում ենք գնացեք եւ քվեարկեք ձեր օգտին։ Ես չեմ ասում գնացեք եւ գնա եւ քվեարկեր իմ օգտին, ես ասում եմ գնա եւ քվեարկեր քո օգտին, որովհետեւ այս ընտրություններում չի որոշվում ես կլինեմ իշխանություն Հայաստանի Հանրապետությունում թե չէ, այս ընտրություններում որոշվում է դուք կլինեք իշխանություն Հայաստանի Հանրապետությունում թե չէ։ Եվ ուրեմն հունիսի 20-ին ընչագուցիկը ես ինձ գործիքներ ունեմ տարբեր, էլի ելույթների համար եմ մի գործիքը դնում եմ, այն գործիքն եմ վերցնում։ Հունիսի 20-ին հաջորդը, հունիսի 20-ին գրում ենք ընտրական տեղամասեր եւ մեր բոլորիս թավշե մանդատները փոխարինում ենք այդ դողպատե մանդատով, դողկատե մանդատով։ Եվ ասում եմ, այս փոխպատե մանդատով այս գործիքը շատ լավ գործիք է։ Այնտեղ ոնց որ պետք է հանել ժանգոտած մեխեր կան, այս սրանով հենց քաշելու ենք եւ հանելու ենք։ Այնտեղ որտեղ պետք է մեխել, այդտեղ մեխելու ենք, բայց ես հույս ունեմ, ոչ թե հույս ունեմ, սա առաջին հերթին կառուցման գործիք է։ Եվ այս գործիքով մենք Հայաստանի Հանրապետությունը միասին պետք է հաստատենք օրենքի եւ իրավունքի դիկտատուրա, ժողովրդի իշխանության վրա հիմնված օրենքի եւ իրավունքի դիկտատուրա։ Եվ ես հույս ունեմ, որ հունիսի 20-ին կգնաք ընտրական տեղամասեր եւ կհաստատեք, վերահաստատեք ժողովրդի իշխանությունը Հայաստանում, կիրականացնեք ոչ բռնի ժողովրդական, բայց այս անգամ փոխպատե հեղափոխությունը Հայաստանի Հանրապետությունում, արձանագրելով, որ Հայաստանում ապագա կա, Հայաստանում կա ապագա, եւ ուրեմն ապագա կա։ Չէ, մի ոպե, տեմպը ինչի, ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա, ու ես ասում եմ մենակ, դուք ասում եք միասին, ես ա տարբերություն։ Եվ ուրեմն ապագա կա, եվ ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, լավ եղեք ժողովուրդ ջան։